Մեր սելերը, չէ, մեր մարմնի բջիջները ունեն կյանքի սկիզբ, կյանքի ընթացք, կյանքի ավարտ, ունեն ինչ-որ գործունեություն, որով որ իրանք զբաղվում են, ու հասկանում ես, որ որպեսզի դու ես քո experience-ը, փորձառությունը կարողանաս իրականացնել, տրիլիոնավոր էություններ, հա, բջիջներ, օքեյ, կարող է մի փոքր ավելի ոնց որ սահմանափակ գիտակցությամբ, քան թե դու ես, բայց մի հատ պատկերացրեք, տրիլիոնավոր էություններ օրը 24 ժամվա ռեժիմով աշխատում են, որպեսզի դու կարողանաս այս կյանքը ապրես։ Ու դու արթնանում ես կյանքիցդ դժգոհ, չես ուզում տանից դուրս գաս, գնաս կյանքդ ապրես։ Մտ հասկացեք, թե ինչքան մեծ աշխատանք է տարվում, որպեսզի դուք կարողանաք հենց այդ օրը արթնանաք ու ապրեք ձեր կյանքը։ Այդ թե ոնց կապրեք, այդ դրա այդ ազատ կամքի դրսևորումը տրված է ձեզ, հա, այտենց թթված կմնաք տանը ու չեք գնահատի ձեզ այդ տրված օրը, դե ուղղակի դուրս կգաք, կվայելեք, կարարեք, կփորձեք ինչ-որ մի բան անեք, հա, փոխեք նույն աշխարհը դեպի դրականը, դա լրիվ ձեր ձեռքում է արդեն։ Բայց հասկացեք, որ ձեր կյանքը լինելու համար շատ մեծ աշխատանք է տարվում ու գնահատեք, հա, ոնց որ գիտակից եղեք նույն այդ բջիջներին, ովքեր որ անխափան մեքենայի նման օրը 24 ժամ աշխատում են, որ դուք ձեր այդ experience-ը, այդ փորձառությունն ապրեք։